Մինչ խորհրդարանական ընտրություններ հաշված օրեր են մնացել։ Կուսակցություններն ու թեկնածուներն արդեն սկսել են նախընտրական քարոզարշավը։ Ընտրություններից առաջ փորձեցինք պարզել Ալավերտիների տրամադրվածությունը։ Պարզվեց, որ հարցվածների յուրաքանչյուրը կողմնորոշվելու հարցում իր սկզբունքն ունի։ Ամեն ընտրություններին միշտ ակտիվ մասնակցել եմ։ Հույսի ապրումը, ոնց ասես։ Հուսանք, որ բոլոր կուսակցությունն ասեն, «Այ մենք սենց կանենք, նենց կանենք, նենց կանենք»։ Բայց էլի մի 4-5 տարի դիտեվի։ Այսօր եթե Հայաստանը դատարկվում է, ուրեմն պետք է իրական արմատները տեսնել, հիմքերը տեսնել, այդ որտեղից է գալի, այդ ուր է գնում, վերջապես մինչև ուր պիտի գնանք։ Ժողովուրդը չխաբվի թող, այսօր մի փոքր բանով խաբվում են, հետո պատերի տակ, շենքերի մուտքերի առաջ իրենց բախտը լացում, ավելի լավ, որ լավ կողմնորոշվեն ու ճիշտը տեսնեն։ Յուրաքանչյուր բնակիչ ցանկանում է լավ հարևաններ ունենալ, յուրաքանչյուր ծնող ցանկանում է լավ երեխաներ ունենալ, կինը ցանկանում է խելոք լավ ամուսին ունենալ և ընդհակառակը ամուսինը ցանկանում է լավ կին ունենալ։ Մեր այս ազատ անկախ 20 տարեկան Հայաստանում մենք էլ ցանկանում ենք, որ լավ ղեկավար ունենանք։ Ամենակարևորը քաղաքական զարգացության աստիճանը հաշվի առնեմ։ Մեկ ձայններ նշանակություն ունի, որովհետև Լենինը մի ձայնի առավելությամբ բոլշևիկներին իր կողմը տարավ, մենշևիկներն էլ որպես էլի կոմունիստներ մնացին հակառակ։ Որ ես իմ ձայնը չեմ կարա չհաշվեմ։ Ես հաշվի եմ առնելու, որ մեր Հայաստանը մենք ապրենք, լավ ապրենք, մեր սոցիալական հարցերը լուծվի, այդ ուզմունքով եմ գնում։ Ինչ պես գնա իմ աշխի վրա, մասնակցել եմ, կասնակցեմ էլ։ Տիկին Ֆլորան ասում է, որ ինքն ակտիվորեն ներգրաված է լինում ընտրություններին և այն մարդկանցից է, ովքեր իրենց քվեն հենց այնպես չեն տալիս ոչ մեկի։ Ռուսաստանից նոր եմ եկել, անձամբ հեզ նրա համար, որ ընտրություններին մասնակցեմ ու տեղում տեսնեմ ինչ է կատարվում։ Այն ժամանակ, եթե սառնարանը բաց էին անում, ուտելու բան էին ունենում, հիմա բաց են, հիմա անջատված է, ես ուզում էի գամ տեսնեմ, հիշողությունները վերացել են, թե նորից արթնանում են։ Եվ տեսնում եմ, որ մարդիկ դեռևս տարակուսանքի մեջ են, որովհետև շատ հնարավոր է, որ մարդիկ կան շատ նեղ վիճակի մեջ են, թեկուզ վիրավորական չհնչիմ, ասածը մի վերմիշելով 5000 դրամով, 10000 դրամով խապվեն, բայց դա այն չէ։ Եթե գնում ես ընտրելու, պետք է մտածես լրջորեն, որ դա քո կյանքն է, քո ապագան է, քո երեխայի ապագան է, պետք է ընտրես այն թեկնածուին, որը որ ապագայի խոստան։ Եթե ընտրական շարքը կա, ուրեմն գործը չկա։ Եթե կաշարքով ընտրողները, նա արդեն գործ չեն անելու, դա թորի պայքարա։ Պետք էլ չէլ է, որ ես վերցնեմ, ոչ էլ ինձ առաջարկել են, ոչ էլ վերցրած են։ Երևի կաշարք առաջարկողը մի քիչ նայում է, թե ում կարող է մոտենալ, ինձ անձամբ հլավոր չեն մոտեցել, շնորհակալ եմ, որ տարբերակել են, որ չի կարելի ինձ մոտենալ։ Ես 73 տարեկան մարդ եմ, թոշակառու, լավ տեղեր էլ աշխատել եմ, բայց ես կաշարքի մասին գոյություն չունեմ, ոչ մի գաղափար չունեմ, թե կաշարքն ինչն է։ Մի անգամ էլ առաջ չեմ, չեմ էլ փորձել, չեմ էլ ուզում դրան սովորեմ։ Ինչպես կգնահատեին վերջին 20 տարիներին անկախ Հայաստանում անցկացված ընտրությունները, հարցին մարդիկ դժվարացան պատասխանել։ Անկախության գաղափարը դեռ մերս հասարակարգում դեռ սաղմեն վիճակը։ Այն բագաճ բեդնակ, որ կա է նախկատ հարուստ, այդ շերտավորումը դեր աշխատում է։ Արդար ինձ թվում է, չէ, այսօր էլ են շրջում, այսօր էլ եմ տեսնում, որ շրջում են ձայներ հավաքում, թող մարդիկ չխապվեն, չխապվեն։ Ձերությունները չի երևում, միայն լեզով խոսում են, անցակենում գնում է, բայց իհարկե եղել է և միշտ էլ լինելու է։ Մենք չեմ կարա ասեմ։ Չի եղել, թե
Չեմ կարող ասեմ, դա հարցին չեմ պատասխանում։ Թիվ 31 ընտրատարածքային ընտրական տեղամասում գրանցված է 16,000 ընտրող։ Մանեխ Լոբուզյանը նրանցից մեկն է։ Նա մեկ շաբաթ առաջ է դարձել 18 տարեկան ու առաջին անգամ է ընտրությունների մասնակցելու։ Մանեն ներչի ճշտել ընտրացուցակներում արդյոք կա իր անուն ազգանունը, թե ոչ, սակայն պատրաստվում է հետևողական լինել այդ հարցում։ Ինձ համար անսովոր զգացողություններ են, քանի որ առաջին անգամ եմ ընտրություններին մասնակցելու, իմ ձայնը տալու, որովհետև փոքր ժամանակ շատ եմ գնացել մայրիկիս հետ և ուղղակի տեսել եմ, թե ինչպես է կատարվում ընտրությունները։ Շատ լավ եմ տրամադրված, դեռ չեմ որոշել ում եմ ընտրելու, սակայն անպայման կմասնակցեմ և իմ ձայնը կտամ արժանավորին։ Մանեն ասում է, որ որոշ չափով տեղյակ է նախընտրական իրադարձությունների զարգացմանը։ Հալավերդում ընտրակաշարքի երկու ձևի մասին եմ լսել, սննդի և գումարի, ես շատ եմ ցավում, որ այդպիսի դեպքեր դեռ լինում են Հայաստանում։ Իմ կարծիքով դա պայմանավորված է Հայաստան սոցիալական վատ պայմաններով, քանի որ մարդիկ այդքան ապահովված են, որ չմտածեն գումարի կամ ուտելիքի մասին և իրենց ձայնը տան իրոք արժանավորին։ Թեպետ Մանեն կարևորում է իր քվեն, սակայն կարծում է, որ թեկնածուներն ու կուսակցությունները ընտրվելուց հետո իրենց խոստումների մասին կմոռանան։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։